Օկոստոսին նշվում է սորիազի իրազեկման ամիսը։ Սորիազը ոչ բարագիչ մաշկային հիվանդություն է, քրոնիկ, որի մասին մանրամասը մենք կպատմեն աշխապանը։ Վարիվցես։ Սորիազը քրոնիկ հիվանդություն է, որը դրսևորվում է կարմիրավուն դեպոտվող էլեմենտներով։ Հիվանդությունը կարող է affect արել մաշկը, ոդերը եւ եղունքները, բայց երազանցաբես դեղը գայվում է արմունքներին, ծգներին եւ գլխամաշկին նայ վերադառնենք նոմ, երբ մենակ ախտահարված են լինում յեղունքերը, ու սա շատ կարևոր է դարբերակել յեղունքերի ախտահարmapped ընթացող այլ հիվանդություններից։ Որ սերի և տարիքային խម្փում ավելի հաճախ է հանդիպում է հիվանդությունը։ Պսորիազը սերային դարբերություն ունի, այն հանդիպում է երկու սերերի մոտ հավասարապես, իսկ ինչ վերաբերվում է դարիքին, ունի երկու տարիքային պիկ, առաջինը 30-ից 39, իսկ երկրորդը 50-ից 69։ Որոնք են пսորիազի առաջացման պատճառները եւ սորիազով հիվանդները ինչ քանքան կարող են ունենալ։ Պսորիազը համարվում է աូតոիմյուն հիվանդություն, աូតոիմյուն ասելով մենք հասկանում ենք, որ մեր իմունային համակարգը սխալմամբ ճանաչում է մեր սեփական առողջ մաշկի բջիջներին որպես օտար եւ հարձակվում է վերջիներիս վրա։ Բայց նաեվ կան նպաստող գործոններ пսորիազի առաջացմանը, նշեմ մի քանիսը՝ դաս ստրեսն է, ալկոհոլի չարաշահումը, ցխախոդը եւ ավելորտ կան։ Ինչ վերաբերվում ականկատներին, սովորաբար պսորիազը ասիմպտոմատիկ է, այսինքն բուժարուները ասիմպտոմներ չունենշում, նաեւ դեպքեր են լինում, երբ բուժարուներին անհաց ստացվում է կորը, այրոցը եւ ցավը։ Երբ ախտահարված են լինում հոդերը, կարող է ծերել փոքր հոդերի շարժման սահմանափակմանը։ Իսկ ակթիոք հեշտը ախտուղի սպորիազը այո դասական ընտացքի դեպքում բայց երբեմն բադգերո փոփխված է լինում սփխալ բույժուների ֆոնի վրա այն դեպքում մենք օգնությանa գալիս դերմատոսկոպիան որը mashtի ոչ ինվազիվ դիագնոստիկական մեթոդ է դեպքեր են լինում երբ անհրաժեշտ ճանա լինում բիոպսիա կատարելու Իսկ ինչ խօուքներ կա գողեկտալ սոյազով հիվանդներին։ Ա խորուրդ եմ տալիս ժամանակին դիմել բժիշկին, Մաշկաբանին, որովհետեւ գրագետ ախտորոշում եւ բուժում ստանան բուժառուները, նաեւ չզբաղվեն ինքնախujության եւ հետեւեն մաշկի խնամքի կանոններին։ Եղեկաղօջ